Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում լուսնային 14-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է փետրվարի 3-ին ժամը 14:50-ից մինչև փետրվարի 4-ը ժամը 16:03։ Լուսինը կլինի առյուծ նշանում, որտեղ էլ և տեղի կունենա լիալուսինը փետրվարի 5-ին։ Պրոֆեսիոնալիզմի և հմտությունների կատարելագործման օրն է։ Ավելի շատ կյանքի իմաստի որոնման և ինքնակատարելագործման օր է։ Ոչ մի դեպքում չպետք է գործեք պահի ազդեցության տակ, քանի որ կարող եք սխալներ անել և հայտնվել անելանելի դրության մեջ։ Կարող եք զգալ ձեզ ավելի ցածր, ձեր ինքնագնահատականը կիչեցնեք։ Կարող եք ասել՝ «Սա չի ստացվում մոտս, նա չի ստացվում, իմ ձեռքից ոչինչ չի գալիս» և նման այլ մտքեր։ Դա կապված կլինի հոգեբանական ճնշման հետ, որն այսօրվա հետ է կապված։ Բայց դժվար թե կգտնվի այնպիսի մարդ, ով իրենից բացարձակապես զգոհ է։ Պարզապես այսօր կարող է դա ավելի շատ սրվել, և ինչպես փորձն է ցույց տալիս, լուսնային այսօրերին ավելի շատ են մարդիկ ինքնասպանության փորձ անում, կամ անգամ մտածում դրա շուրջ։ Պարզապես պետք է ինքներդ ձեզ ասեք, որ դա այդքան էլ մռայլ չէ, որ բոլորը չէ, որ իդեալական են, և միշտ չէ, որ բոլորի մոտ ստացվում է, կամ որ շատերն են բաժանվում իրենց սիրելիներից։ Յուրաքանչյուր իրավիճակից դուրս գալու ելք կա, և կա այնքան, որքան մարդը ողջ է։ Այս կյանքը պայքար է, գալիս ենք և անցնում փորձությունների միջով և հեռանում, այնպես որ այս կյանքում պետք է ապրել այնպես, որ մեր կյանքի սխալների կարման չանցնի սերնդե սերունդ։ Երբ մենք բացահայտենք մեր անհատականությունը, այդ դեպքում կհասնենք արդյունքների, կհասնենք հաջողության։ Այսօր մարդիկ իրենց կյանքը թողած ուրիշի կյանքով են ապրում, իր կյանքով տարապում և ուրախանում, բայց չենք հասկանում, որ մեր կյանքն է մեր կողքով անցնում, որ պետք է մեր մտքերը հավաքել, մեր ուժը կարգի բերել, որպեսզի ունենանք այն, ինչ ցանկանում ենք։ Մենք ինքներս մեզ պետք է հասցնենք ինքնակատարելագործման, պայքարենք մեր բացասական մտքերի դեմ։ Սա ավելի շատ է արդյունավետ, քան մելամաղձության մեջ ընկնելը։ Այսօրը կարող է վատ անդրադառնալ մեր տրամադրության և առողջության վրա։ Ուշադիր եղեք նաև ձեր առողջությանը։ Կա միայն մեկ փրկություն, որ ինքներդ ձեզ ասեք, որ այսօրվանից ապրելու եք ուրիշ կյանքով, մտածելու եք ուրիշ կերպ, և ասեք, որ ինձ մոտ ամեն ինչ ստացվելու է։ Այսօր լավ է անգամ նոր գործ սկսելու համար։ Նման հնարավորությունը հարկավոր չէ բաց թողնել, հատկապես լավ է սկսել լայնածավալ ծրագրեր, քանի որ այսօրվա սկսված գործերը հաջող կզարգանան և հաջողություն կունենան մոտակա 6 ամսում։ Այսօրը այդքան էլ հարկավոր չէ շատ հեղուկ օգտագործել, նաև այնպիսի սնունդ ուտել, որին այդքան էլ ծանոթ չեք, քանի որ կարող է օրգանիզմը չընդունի դա։ Հղիություն։ Այսօրվա բեղնավորված երեխան շատ ուժեղ կապ կունենա այլ աշխարհի հետ։ Իր նախնիները իրեն շատ կօգնեն, կբռնեն ձեռքը ամեն սխալի դեպքում և կառաջնորդեն իրեն, բայց հարկավոր չէ մտածել, կհղիանամ այսօր, թե ոչ։ Այսօրվա ծնվածներին ճակատագիրը շատ կօգնի, ճակատագրի օգնությամբ իրենք բոլորը առաջատարներ կլինեն։ Իրենք միշտ կոչում են ունենում և անցնում են բոլոր խոչընդոտների միջով, ասես ոչինչ չի եղել։ Նրանց բնորոշ է գերելու կարողությունը և հեշտությամբ են հարմարվում ցանկացած իրավիճակին։ Իրենք միշտ բարձրանում են և էլի ու էլի բարձրանալու տեղ ունեն։ Ներկուս նրանք շատ մաքուր են, ցանկացած խաբեության և կեղծիքի հանդեպ անընդունելի։ Այսօրը ծնված մարդիկ անպայման կոչումներ են ունենում, միշտ պատրաստ են գնալ դեպի բարձունք, միայն հարկավոր է դրդել նրան դեպի դա։ Նրան խորամանկ են, կարող են գերել մարդկանց, նաև լուսինն իր ազդեցությունն ունի այս մարդկանց վրա։ Այս մարդիկ միշտ հեղինակություն են փնտրում, չնայած որ մարդիկ իրենց համարում են շատ կարևոր մարդ, քանի որ նրանք գրավում են մարդկանց և կարողանում առաջնորդել իրենց։ Իրենք ինքնակատարելագործվում են և հանում են իրենց միջից ամեն չար հակում։ Սանրվածք։ Կարող է այսօր չկարողանաք կենտրոնանալ, թե ինչ սանրվածք եք ուզում անել։ Այսօր ավելի լավ է ձեռք չտալ ձեր մազերին, թող մնան այնպես, ինչպես որ կան։ Կարող է որոշ շփոթություններ և անհարմարություններ առաջանան, եթե իրենց ձեռք տաք։ Կսկսեք կասկածել ձեր գործողությունների ճշգրտության մեջ, ձեր ծրագրերի հարցում։ Կարող են առաջանալ ճնշման տատանումներ, կարող է ամեն ինչ ընկնել ձեր ձեռքից, ձեզ թույլ կզգաք, մի խոսքով հարկավոր չէ ոչինչ անել այսօր ձեր մազերի հետ, մի կտրեք, մի հարդարեք։
Ավելի լավ է, եթե բիզնես չունեք, զբաղվեք ձեր հոբիով։ Այսօր հարկավոր չէ ձեռքերը ծալված նստել։ Մազերի ներկում։ Կարող եք թարմացնել ձեր մազերը, բայց երանգը մի փոխեք։ Ներկեք միայն արմատները, եթե դրանք ձեզ անհանգստացնում են։ Կարող եք որոշ մուսեր օգտագործել ժամանակավոր երանգ ստանալու համար։ Սովորաբար այսօրը լավ է մազերը ուղիղ գծով բաժանելու համար։ Բիզնես եւ աշխատանք։ Այսօրվա սկսված ցանկացած գործ հաջողություն կունենա։ Կարող եք մասնակցել որոշ դասընթացների, սեմինարների եւ այլն։ Հիանալի օր է ձեր սիրելի զբաղմունքով զբաղվելու համար, ինչպես նաեւ ձեր տաղանդներն ու կարողությունները զարգացնելու համար։ Եթե անգամ վստահ եք, որ ձեզ մոտ ոչինչ չի ստացվի, ապա միևնույն է, պետք է սկսեք։ Ինչպես ասում են, եթե աչքերը վախենում են, ապա ձեռքերով արեք։ Բարենպաստ օր է գործնական հարաբերությունների, ճամփորդությունների համար։ Միայն հարկավոր է զգուշություն եւ մանրակրկիտ ուսումնասիրություն ամեն ինչում։ Անձնական կյանք։ Լուսնային 14-րդ օրը մարդիկ հակված կլինեն ավելի շատ աշխատելուն, քան որևէ սիրային հանդիպումներին։ Նրանք կնախընտրեն աշխատել, այնպես որ այսօր մի նեղացեք ձեր սիրելիներից, եթե իրենք կարևորություն տան աշխատանքին, բայց միայն այսօր։ Ոմանք կցանկանան մասնագիտական ձեռքբերումների հասնել, ոմանք կցանկանան տունը կարգի բերել կամ երեխաների կրթությամբ զբաղվել, բայց ոչ սիրային հանդիպումներ ունենալ։ Այսօր բարենպաստ օր է գուշակությունների համար, բայց ոչ հայելու հետ կապված։ Փորձեք ուրիշ հայելիներում քիչ նայել։ Նաև այսօրվա երազները կկատարվեն միայն այն դեպքում, երբ դուք ոչինչ չփոխեք ձեր կյանքում։ Դրանք ձեզ հուշում են, որ պետք է ուրիշ կերպ ապրել։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ձեր սրտին, աորտային, շրջանառությանը, արյան ճնշմանը և սրտի հաճախականությանը։ Լուսինա առյուծում կլինի փետրվարի 4-ին ժամը 12:48-ից մինչև փետրվարի 7-ը ժամը գիշերը, արդեն դա լինում է 6-ի գիշերը, այսինքն 01:14 րոպե։ Լուսինա առյուծում դա արևի տունն է, սիրո։ Երբ լուսինը մտնում է առյուծ նշան, զգացմունքները ստանում են պայծառություն և փայլ։ Մարդիկ սկսում են բարձենալ, ցույց տալ իրենց վեհությունը և առատաձեռնությունը։ Տղամարդիկ փորձում են իրենց դրսևորել ինչպես ասպետներ։ Կարող են շատ խոստումներ տալ, կլինի շատ զվարճանք և ձգտում դեպի ուրախություն, հանգստություն, ինչպես նաև կցանկանաք արժանանալ որևէ ճանաչման և պատվի։ Աշխատանք և կարիերա։ Սա ամենաբարենպաստ դիրքն է շփվող մարդկանց համար, ովքեր չեն վախենում հանդիսատեսից և ուշադրությունից։ Այս շրջանը լավ է քաղաքական գործիչների, դերասանների, արվեստագետների համար։ Տարբեր շոուներ կարող են շատ հաջողակ լինել, օրինակ նորաձևություն, ինչ-որ գովազդ։ Հիանալի ժամանակ է ներկայացումների, տոնավաճառների, տոնակատարությունների և հարսանիքների համար։ Այս շրջանը բարենպաստ է նաև ներկայացման համար՝ կերպար, կերտող, մոդելավորողների, լուսանկարիչների, մանկական հոգեբանների համար։ Իսկ ավելի քիչ բարենպաստ է առօրյա գործերի համար։ Դուք կցանկանաք ավելի շատ հանգստանալ և հաճույք ստանալ, քան աշխատել։ Ֆինանս. Երբ լուսինը առյուծում է, մարդիկ ավելի շատ հակված են գումար ծախսելու, քան խնայելու։ Հաջողակ կլինի գեղեցկության, շքեղության պարագաների հետ կապված առևտուրը, զարդեր, հագուստ, օծանելիք, կոսմետիկա և այլ ներկայացուցչական իրեր։ Այս ժամանակահատվածում ձեռքբերված իրերը կլինեն շքեղ, արժեքավոր և դիմացկուն, բայց երբեմն անիրագործելի, հազվադեպ օգտագործվող։ Սեր և հարաբերություններ։ Այս շրջանը հատկապես բարենպաստ է հարսանիքների համար։ Կլինի շատ կիրք, սեր և փայլ։ Այս պահին սկսված սիրային կապը, եթե ամեն ինչ չփչացնեք առաջին օրը, երկար կտևի, զգացմունքները խորը կլինեն, զուգընկերը ուժեղ կգրավեն միմյանց։ Ինչպես են երեխաները իրենց պահում այս օրերին։ Երեխաներն այս օրերին ակտիվ են, կենսուրախ, նախաձեռնող։ Պարզապես խաղացեք նրանց հետ, առանց խնդիրների։ Ուրախացեք և հանգստացեք նրանց հետ, մի քիչ շատ ասեք, որ իրենց շատ եք սիրում։ Մեծահասակները, հատկապես տղամարդիկ, երբեմն նույնիսկ ավելի շատ ունեն նման արտահայտությունների կարիքը, քան երեխաները։ Սանրվածք։ Առուտի օրերն առավել բարենպաստ են մազերը կտրելու համար։ Նման օրերին սանրվածքը մազերը դարձնում է գեղեցիկ, փարթամ և մետաքսանման, բայց պետք է նաև ուշադրություն դարձնել լուսնային օրերին։ Մաշկի խնամք։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է, եթե ցանկություն ունեք փոխել ձեր կյանքի ճանապարհը կամ ռիթմը։ Կարող եք պատրաստել կոսմետիկ դիմակներ, օգտագործելով թարմ մրգեր, ինչպես նաև փորձեք նոր դիմահարդարում։
Բոլոր նշանների սննդակարգում յուղոցունն անցանկալի է, քանի որ այսօրերը կարող է առաջանալ ավելորդ քաշ։ Կարիճ կանայք հուսահատ տեսք ունեին շրջապատողների աչքերում, ինչը կարող էր արտահայտվել նույնիսկ հուզական ագրեսիվությամբ։ Հողի նշանների համար այս ժամանակահատվածը բարենպաստ է ազդրերի և հետույքի ապարատային մերսման համար։ Կշերկները պետք է դեմքի մաշկը ամբողջ օրը հանգստացնեն, չօգտագործելով դեկորատիվ կոսմետիկա և դեղամիջոցներ։ Կույսերը կարող են ալերգիկ ռեակցիաներ ունենալ դեկորատիվ կոսմետիկայի և օծանելիքի օգտագործումից։ Կարող եք օգտագործել հեղուկ քսուկներ, որոնք ներառում են մեղր, երիցուկի էքստրակտ, մանուշակ, անանուխ և որդան։ Այս ժամանակահատվածում խոյերի, ցուլերի և աղեղնավորների երիտասարդացնող և ծակոտիները, ձգող դիմակները օգտակար կլինեն։ Պետք է բացառել լայնացած մազանոտների հեռացումը, ականջի ծակումը, գոլորշու լոգանքները և դեմքի խորը մաքրումը խստի վարքելվում են։ Մի դիպչեք խալերին, գորտնուկներին և մաշկի մակերեսային կոշտությանը։ Նման օրերին պեպենները սպիտակեցնելը գրեթե անօգուտ է։ Դեմքի պլաստիկ վիրահատությունները հաջողությամբ կիրականացվեն գզայկի ձևը շտկելու, պարանոցի և կնճիռները վերացնելու համար։ Վերանայեք ձեր զգեստապահարանի գույնային երանգները, փորձեք նոր դիմահարդարում դեմքի դիմակ դրեք։